սոցիալական կայքերում հաճախ են հանդիպում հայտարություններ, երբ այսպես կոչված վարկային միջնորդները կամ բանկային օգնություն տրամադրողներն առաջարկում են մաքրել վարկային պատմությունը, վարկառուին դուրս հանել սև ցուցակից կամ կարճ ժամանակում տրամադրել խոշոր չափի վարկային գումարներ։ Պատահում են դեպքեր, երբ քաղաքացիները փորձում են օգտվել այդպիսի միջնորդների ծառայությունից և պարզապես խարդախության զոհ դառնում։ Նման մի դեպք արձանագրվեց փետրվարի 15-ին։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոն ահազանգած քաղաքացին հայտնում էր, որ վարկային կազմակերպության աշխատակից ներկայացած ոմն Նարեկ իր վարկային պատմությունը մաքրելու և սև ցուցակից հանելու պատրվակով պահանջել է 200 000 դրամ։ Սակայն գումարը ստանալուց հետո որևէ քայլ չի ձեռնարկել, խոստացածի ուղղությամբ և չարաշահելով իր վստահությունը խաբեությամբ տիրացել է գումարին։ Նման օրինակ մի դեպք էլ գրանցվեց փետրվարի 18-ին ոստիկանության կենտրոնական բաժնում։ Քաղաքացին հայտնում էր, որ վարկ վերցնելուն միջնորդելու նպատակով ոմն Նարեկ իրենից պահանջելու ստացել է 180 000 դրամ միջնորդավճար, այս դեպքում ևս վերջաբանը նույնն էր։ Կենտրոնականի քրեական հետախույզները միջոցառումներ ձեռնարկեցին Նարեկի ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Շուտով ստացվեցին անհրաժեշտ օպերատիվ տեղեկություններ, որոնց հիման վրա ծավալված օպերատիվ գործողությունների արդյունքում պարզվեց, որ վարկային կազմակերպության աշխատակից ներկայացած Նարեկը Կոտայքի մարզի Գեղաշեն գյուղում բնակվող 32-ամյա Պողոս Գրեյանն է։ Փետրվարի 22-ին նա հայտնաբերվեց մայրաքաղաքի հյուսիսային Պողոտայում և խարդախություններ կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Ոստիկանները պարզել են, որ Պողոս Գրեյանը հայտարություններ է տարածել Facebook և Օդնոկլասնիկի սոցիալական կայքերի միջոցով։ Միջնորդությունից օգտվել ցանկացողներն իրենք էին կապվել Գրեյանի հետ, նա էլ չարաշահել էր դիմողների վստահությունն ու տիրացել գումարներին։ Ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողները կասկածներ ունեն, որ Պողոս Գրեյանի գործողությունների ստուժածների թիվն ավելի մեծ է։ Նրանք կարող են դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։